Իրականում ինչ ա փոխվալու, փոխվալ ա էս ընթացքում, բայց մի բան չի փոխվալ. մամաների ռեցեպտների տետրակը։ Ապրես, խոսքը էս տետրակի մասին է։ Էն ծնունդների վախտը հազար, բայց խոփ են անում էս տետերը։ Խնամքավ կիրեց, մասերի պիժանեց։ Թաց ա հարցը ու որ խոսը վախտը երանում շատ պատահական սկսվոր աչքերից տարած է տետերը շպրտում։ Մեկ էլ ասում ա՝ գիտես, սա խոխորց աշխատանքի ուսուցման տետրն ա, կամ էլ էն հրաշք տետրն ա, դրայտի է տենումից է։ Դες կեսուրն է արդեն կիժվեց, վիրա է տամ։ Հորդ աշխատանքի ուսուցման տետրն ա, հորդ տան անես վիրավեր տնեսքից է։ Հարսն էլ արդեն կիժվեց, երանում զանգում մոր ասում. «Մամ, ինձ Ստեփանի տեղ չեն դինում, երեմոնու վեշերից կյամ մեր տուն»։ Զանգեմ Վարդուշին, պատմեմ, ինչ չի կարող պահեմ։ Աղջի, բա չգիտես, էսօր հարևանիցն է եկալ։ Եկա այն տարալ տոնս, վեր թազա մեբելը շնորհավորեմ։ Եկած չեկած, եկալ են թե վնտեղից պիտի հանեք, վեր մտնենք տոնը։ Դե ես էլ բոլորս նորքիցած, լավ, ինչ ասեմ, պիտի թիթիզություն անեմ։ Դե ասում, չէ, չէ, պետք չի, բայց ես էլ հո գիտում եմ, որ պետք ա, էն էլ հունց ա պետք։ Եկալ են, ասում են, չէ, չէ, անպայման պիտի հանեք, էլ չասես։ Աչքս թերթեմ, տեսնեմ վնդերնին կեղտ ու ցեխուտ մտած տոնս։ Սաղ արածս ջուրը քյուցեմ։ Եկալ են նստալ, ամեն բան պիրի լավ թա, չէ, չէ, էդքանը չեք ուտելու, էդքանը հոր է սառալ։ Ասես հուվա հրցնում, ինչ եք ուզում, ինչ եք ուզում տի։ Մեկը ինչի արժանի եք, էդ եմ տինում, ինչ որ դուք եք տիրը, էդ եմ տինում, ինչ կարողություն ունեմ, էդ եմ տինում, ձեզ ինչ գործ։ Բա եկան թե 5 րոպե եք նստում, 5 րոպեն վեր նայ, եկան ժամ, ժամուկես նստալ, վենդերնին կախարալ, էլ չեն ուզում դուրս գան։ Ես իրանց դեմքին եմ եշում զզվում, իրանք էլ ինձ են եշում ու նստալ զզվում։ Էս պրազնիկներին մեկ էլ շտանում ա բմբասակ։ Էն վերա ասում չեն, դեռ էլ բմբասում չեն։ Բայց լա մի բան ա լինում, իր վիրա են տա, մնի մնի տեղ չի տա։ Նստում են, ասում. Մենք բմբասում չենք, բայց յանի տուներակից այդ կուֆեն տեսար, հագած շերերը տեսար։ Էս քեֆ ուրախությունը մեկ էլ երկրորդ բաժակը խմած, երրորդ բաժակը ծուլարած բիծոցը հետի ա։ Էս վերոնշյալ բիծեքը երկրորդ բաժակը խմելուց հետո ասում են լեգենդար արտահայտությունը. Այ ես խմած չեմ, ինձ հուվ կարա պան ասի, ես էսա քյուրանի մաշինս նստեմ, քինամ մեր տուն։ Ա չեմ է ասում, վեր մաշին նստիլը մեկ էլ են տեր պրավան զրկվիլը մի տան լա չի։ Չեմ զգամ, կախատոթ ա քաշում։ Դե հիմա քինա նստի, մաշինդ նստի, պրավան զրկվի, տեսնամ կրալու ես են 1200 հարցի տական դուրս կես։ Էն վերա ասում չէ, վերը ետքա եզդի, հինգերորդ հերթան ես անցկնալ։ Ուշ։ Էս տարին չպսակվածների մեղը քիչիլի, ասալաթաներ վահաննել իսկական պահն ա։ Դե վերջը ղոնաղնին կյամ են, դե որպես կանոն տուտը իրոք չէ, քան բախմուրթը շատ այրում։ Վերջը պաչ պրոշ, պաչ պրոշ, եկալ եք, լավ եք հրան։ Մեկ էլ հեն սկսետի հանգիստ նստած, մեկ էլ ճոկմաս էղոա մննեցմն անհանգիստ շարժում անում, էնեց անհանգիստ վերտուսուս։ Ճոկմաս է վերոզմա մի բան ասի, ոնց որ թալա լեզվի տակին թոշ տիրածինի։ Գիտում ա, վերջին վտամարդ մինը ինքն ա դիսկելու։ Նստում ենք սաղովի ստոլի ռաչին, հեն են սաղ սուսը փուս նստած, մեկ էլ էղո աղոնաղները մնը սկսում ա տալ իրա էն լեգենդար արտահայտությունը։ Վերջը տամ է լեգենդար արտահայտությունը։ Բա լավ, պսակված ինի լավ 5 տարի ա։ Էս վազի մեջ մի ծաղիկ եմ տեսած, չուրանաք դուք, հա։ Աղջյանո, ատամաշինի կնեք, վենդերս տակից թուլացավ է, խե չես երոնում է տանտեր տրուպկան, բա ասի, չես էս վերջին օրությունին ասալ չէ։ Զանգալ եմ ասել, սերտս տինջել է։ Հա, տոշնի նույն վիճակը մեր տանը։ Էն օր այն գագո մի երեխա բերել իրա ստոլիս վիրան։ Աղջի սաղը խմալ են շիշվե։ Խիղճ կնկաշկերը, օրալա մինի վենդերը տինգիրել է։ Ավերասն եմ վեճ աթիքեմ ես քույրես դու երախ քաշող ես վեր բերալ ես տիրել։ Տանս մեջին մի հատ է ստոլիս վիրան, հա, ասում ես, դե հազար զանգալ է, մի բան էլ ասեմ։ Էն օր դե քորս կնեկը զանգալա, դե գիմես մի լաց վախտը զանգում եմ։ Թե բլինչիկի ջարոնիկը կար աստաս։ Դե տվալ եմ տարալա, գիմես վեր չտամ, հետո ինչ ա պիրիլու կխիս։ Վեր չտվալ եմ տարալա, հաջորդ օրը բերել, ասում ա, Ամալիա, մի բան ասեմ, բլինչիկի ջարոնիկը լավը չէ։ Աղջի վեր չգիժվեմ ասեմ, ա կտրվես դու իմ բլինչիկի ջարոնիկը լավն ա, դու կարում չես սարքես։ Վերջը լաց հետ տասալա, աշկերս ճպաղած ա մնացա։ Ասեմ, դե ես չեմ եկալ, այ չասեմ, ասեմ, ա չուրանաս, դու երկու ձյուրի վրա կոտրում ես, գնում ես թե տա բլինչիկա տրնալու։ Հա, ասում ես, է, դե Եգյում է սաղի ճկատին կիրած ա, իմս խզբզած ա։ Վերջը, հա, բա գիտեցի վեճ, մեր հարևան Վարդուշը լիվացքի մաշինա առա։ Էն օրը եկալ ա մրթա մեջ, հենց ուրիշ ձևի քայլիլավ։ Ասում ա, լիվացքի մաշին եմ առամ, դե վերջը հարևանները հավաքվենք, քենք վերջն հավեր անենք։ Քենք տոն տեսնամ, աղջի, մի տիքի իրեն լիվացքի մաշինը տիրած։ Ջիրերը կողքան երատառնում։ Վերջը տենց ասում ա պայման, ասում ա համ լիվենում է, համ չուրցնում ա, ղաթումն է կախատա։ Վերջը կոֆեի սեղան ա տիրել, նստան են կոֆե խմա, դե բմբասալ աղջի, հա, դու գյում չես վեր կսմասը մինը պան, ասիկել եմ իսկում քեզ ասեմ, հա, կասկածում ես, վերջը։ Հա, դե խմալ ենք, շնհավեր եղալ, քյացել մեր տները։ Չոկում է սև էր, ասում ա մի բան ասի, ոնց որ թալա լեզվի տակ եմ փոշ տիրածինի։ Ու գիտում ա, վերջին վտամ արդ մինա ինքն ա տիսկել է։ Սենյակ ստոպ կրտե։ Չէ, ստոպ չեմ տա։ Մի րոպե։ Վտամ արդ ինքն ա։ Վերջը, նստում ենք սաղովի ստոլի ռաչին, Չեն ուզում տիսկեմ։ Ես իրանց դեմքին եմ եշում զզվում, իրանք էլ ինձ են եշում ու նստա զզվում։ Խմած երբ։ Բայց սենց ավելի սինա։ Չեմ ընդհատում։ Չեմ ընդհատում, վեր տա սև մասինի։ Չեմ ընդհատում, վեր սև մասինի, Եվա։ Ահա, всё, շարունակ։ Չեմ ընդհատում, վեր սև մասինի։ Շարունակ։ Ղոնաղները մնա սկսում ա տալ իր այն լեգենդար արտահայտությունը։ Зарядка չկա։ Լեգենդար արտահայտություն հետո։ Всё, լեգենդար Ինձ ես հարցնում խոսքերը։ Դու ես ասում։ Հա, բա էս տարի չես պսակում, հետո երեսոնում սենց անում ես։ Իրա, օրում, էս Օրինակներ ես, էս 5 տարի ա պսակված եմ, մի հետ ես ծաղկամանված եմ։ Մի հետ ես վազում եմ, չեմ ծաղկում, պես ա, դե հենց էս հա։ Ինքը հարցում եմ գիրում ա վեր տա տենց է։ Հա։ Կասկածում ես, վերջը։ Հա, դե խմալ ենք, շնհավեր եղալ, քյացել մեր տները։ Պրծա։ Բա լավ, պսակված ինի լավ 5 տարի ա։ Էս վազի մեջ մի ծաղիկ եմ տեսած, չուրանաք դուք, հա։ Всё, всё, Շատ։ Ասի, բա ես եմ պսակ։ Նորից։ Դու դպրության կանթեղ անմար, արևից ես կարծես ծնվել, լուսավոր ջահը գիտության, այս օրերի մեջ ես վառել, այս օրերի մեջ ես վառել, դու սուրբ տաճար, հարուստ դպրոց, մեզ հայ պահող հոգու ամրոց, նախնյաց օջախ մեր սրբազան, լույսի խոյան մտքի օրան, նախնյաց օջախ մեր սրբազան, բախշարական հոգու օրան, կանգուն մնա դու հավիտյան, զանգդ հնչեղ գիրկդ միշտ բաց, ակումբ դարձիր դու դպրության, սերունդներին գիրդ պարզած, սերունդներին գիրդ պարզած, դու սուրբ տաճար, հայոց դպրոց,